Այժմ բարև բոլորին, շարունակում ենք Car for Sale Simulator-ը, այսօր մենք կոնկրետ զբաղվելու ենք արդեն մեր մոտի հավաքված մեքենաները վաճառելով, Ferrari համաձայն իմ ջոլս ընտրել ենք, կոմենտում լիքը թույն տարբերակներ եք դրել, ես արդեն նայեցի բոլորը, ու այդ տարբերակներից մեկը, որ ամենալավն էր, ու ամենաշատ լայքներ հավաքել, այս բայդրության, որոնք երբ որ ես վիդեո նկարում եմ, եթե կդնենք, ոնց ավելի լավ տարբերակներ կային, որ իմ դուր ավելի շատ եկավ, այդ տարբերակները կդնենք արդեն ուրիշ մեքենաների վրա, ծուրա ջան, խնդրեմ ամպայման լայքեր դնեք, ամպայման բաժանորդագրվեք ալիքին, կոմենտում եկել ձեզ սիրած համաները, X-men գնացինք, դե ինչ սկսեցինք հայր ջան, միանգամից մեր ավտոսալոնին դնենք մենք արդեն, ու նայեք լսե ինչ գեղեցիկ մեքենաներ են կայնը, ծրով բոլորը վաճառվել են, որոնք որոշ են ախպեր ջան, փորձենք մտել 72 շայենք, կամ աուկցիոնից, կամ ավտոբազարից, որ արդեն մեր սեփականը լինի, բայց ընդ 72, որ ասենք շատ քիչ է քշած, ընդհանրապես խփած չլինի ախպեր, եթե մենք մեզ ենք առնում, պետք է ավտոն իդեալական վիճակում լինի, տակ հիմա այս առաջին առաջարկում թույս մեր աշխատակիցը, հա, մեր օֆիսի ամենալավագույն ամսվա աշխատողը մի հատ մեր Ferrari-ն փոփլասնի աղբյուր ջան ու մենք այդտեղ էլ ծրարը վերես մի հատ ձեր անդրած են ամենագազան ու ամենասիրուն համաները դնենք աղբյուր ջան այսօր միջալ ոչ ավտոբազար կա ոչ ավտո աուկցիոն կա այսօր մի անգամ տեսի կդնենք ու կեթանք մի անգամ էս ավտոյով էլ կքնենք աղբյուր ջան օպա չուտ մաքրը ծորա մի անգամ իսկ կքնենք կգանք էս ամեն ինչը կանենք աղբյուր ու կասենք արդեն ավտոյը առնելու իսկ ձևացել սցենարիա արա հենց հիմա պտի այ աղբյուր լավ կանի ուրեմն Քելեգեք ֆոնս ցանենք ընկեր։ Քելեք մենք դաշի գետերովը չենք, թե որ շատ ժամանակ չստացենք։ Քելեք մենք ուղղակի մեծ արագի մեջ սելեպորտել ենք մեր բան ախպեր, կոնտեյները։ Արագի մեջ մտնենք քնում ենք, հելնում ենք գալիս ենք ուֆսյոնգեր։ Ու արդեն զբաղվում ենք մեր գործերով։ Դուք էլ այժմ մոռացեք, խնդրեմ ամպեմն հենց հիմա չեք բաժանորդագրվեք ալիքին, դա շատ կարևոր է համ վիդեոյի տարածման համար, համ էլ ալիքի զարգացման համար, հայր ջան, ձեզից մեծ մասը, ահա որ մեծ մասը դաժե, բաժանորդագրված չէ, դաժե դուք կարեք հենց հիմա իշտեք թույլ, ձեզ թվում է դուք միացեցեք ալիքին, բայց չէ, այ աղբեր, դուք բաժանորդագրված չեք, այսօր ամպեմն հենց հիմա իջեք ու բաժանորդագրվեք ալիքին։ Так, իսկ մենք գնացինք, այսօր կգրա ժամը 12-ին աուկցիոն կա, մենք միշտ ժամը 12-ը կգրացնենք Ferrari-ի համանը դնենք աղբեր ջան, ու այդտեղ աուկցիոնին մասնակցենք։ Կարո՞ղ է Ferrari Genesis բարձր արա, որտեղ այսօր տրակտոր կոնկրետ աշխատի արա, ինգեր զերը սարդում։ Так, մի ակուրատնից սուս պիտի հելնենք, ինգեր առանց ավտոն խազելու չոդյա տեղը թողել ենք, էլի վսյոտիկի։ Ու հեսա նայեք թե ինչ համանը ենք դնում։ Իմ ժորս կոմենտը մի մոռացեք հայա ջան, համանը դրեք, եթե լավ համանը եք դնում, հետաքրքիր ամբեմած այդ համանը դաժե կարեք դուք լայք եկել, տենց ավելի հաճելի է։ Ferrari-ն բերում ենք աղբեր ջան, իհարկե, իհարկե մենք իտալական ռամկա գտնենք, սուտկի ավտոն իտալական աղբեր։ Ու նայեք որ համանը ամնաշատ լայք հավաքի հենց այս պայդրության, որ երբ որ ես վիդեո նկարում եմ։ Ուլի Խանյան գերելա Ferrari համանը դիրպիցա ու խնդալու սմայլիկ, հեսա 35-ը լայք է այս պայդրության հավաքեն, ինձ թվում է կոմենտը ավելի շատ լայքի կհավաքի հետագայում։ Մենք դրում ենք Ferrari-ի անունը պիցա, աղբեր ջան, պրինցիպ վատանուն չի, ինքը 2 զույգ ագրել։ Նու արի մեկ 3 զույգ գրենք, բրատ։ 3 զույգ ավելի սիրուն է, նայ ոմ զուտ որ ռամկին ավելի մեջ թողոց, էլի ինքերևա։ Ուսանովից աղբեր ջան, պիցա, պեպերոնի։ Մեր Ferrari-ի անունը Survive Spitzer-ը, բրատ, իրականում շատ սիրուն է նայ ոմ։ Իդե բեսամ դուզ։ Անտե մեր կոտ ավելի լավ տարաբերակ եկային, որ ինձ ավելի շատ դուր եկավ, այդ այդ տարաբերակները կդենք հեսա կիմանաք որ տարաբերակների մասին է խոսքը, կդենք արդեն ուրիշ ավտոնի վրա, երբ որ թասը դառնենք։ Հիմա մեր Spitzer-ն աղբեր ջան բերում ենք, ակուրատնի, շատ սիրուն։ Ուն ակուրատնի ու շատ սիրունի պա աղբեր, եկեք մոռանանք, հա, մի մեր սպիցան տանում ենք ընկեր, որ թազը մի հատ մեր պովարը դասապրավկա անի աղբեր, չգիտեմ դե կեչուպով բանով արես, բայց ոնց էն ձեղավ, որ անտեր ինքան լեն է, հորը սարև, այլ դե նա երա հավայի ավտոս խպեց երա թապ թազը գյոզելական, լավ, սիարակ գործը, թուարակ սարքի աղբեր, տանենք ընդ սիրուն կայնեսնենք, ու արդեն սպաղենք մեր ավտոների վաճարքով, այդ ույթանք թազ ավտոն արենք, արե միջոլ ծաղոքցոնը հլ Եբ ժամը քայս, հա, հələ որ ժամանակ ունենք, հələ որ ժամանակ ունենք, ժամը 12-ին աուկցիոնը, հələ որ ժամը 9:10-ը։ Գասենք այդ հանկաուկցիոնի մասնակցենք։ Այդ չէ, այս ավտոն պետք է հələ որ այստեղ կայնացնենք մի հատ։ Ես ուզում եմ այս ավտոյով այսօր ամպեմը մի հատ ռեգրեսինգի մասնակցեմ։ Ճիշտ է։ Ինքը մեր GTR-ից ավելի դանդաղ է, չգիտես քի, չնայած ինքը ասենք մեր GTR-ից 2 անգամ ավելի թանկ է, դաժե համարյա թե 3, համարյա թե։ Չնայած GTR-ը չքան էր 600 000-ը, չէ՞, հա, էլի։ Համարյա թե 3 անգամ ավելի թանկ է, բայց ինքը GTR-ից եթե մա 2 անգամ ավելի դանդաղ է, ախպեր ջան։ Այսօր շատ օրինակ է դա։ Так, հիմա մտնում ենք պլանշետ ախպեր ֆոտո գալերեա է սաղ նկարները ինքում ենք ստուս մեզ պեչի մտնում ենք կամերա քանի որ մեր մեքենաները շատ են մի մի հատ նկար ակկուրատնի սիրում որ ավտո ներևա տակ էսի Porsche էսի նարեկ ախպոր 92-ը էսի հայկ ախպոր Ferrari-ն էսել իներով Ferrari-ն էլի գնացինք ստուցել ենք արա մենք միոպե ասում ենք որ մենք փողել ենք բանկին տալու գրողը տանի ինչի համար ախպեր ջան 827 դոլար շատ լավ ու էսի մեր համար փող չէ էս բայդրուսամ տակ նկարները արեցինք հիմա Քանի ժամ ժամը մի րոպե։ Արա 2 րոպե ունենք, պրինցիպ 2 րոպեում ես կասնեմ ավտոները գրեք, չէ՞։ Արա կսեմ սայթ ու նորից ենք աուկցիոնի մասնակցենք։ Դավայց է։ Մի բեսամ տեմպով ենք աշխատում։ Так, ուրա, մեր ավտոները միշտ որդ են հասնում։ Բյուիկ, MV, օպա, M3-ը արդեն մերը չի։ Արա M3-ը, հա, այսօր նկարել եմ շոթքիա։ M3-ը առել ենք 55000-ով, 7000-ով փոքր ծախսը 88-ով կարանք ծախենք։ Վաչի, վաչի։ Սա գրենք 92 ախպեր, որ մարտիկ մանացի որ կուզովնա գնաց էսի։ Так, F430-ը էսի, կարմիր F430-ը արի ախպերս։ 350-ով առել ենք, ընդհանուր 3000-ը փոքր ծախսը 485-ով, արա շատ քիչ է, բայց։ Նո Ferrari-ի վրա մենք դասակ շատ քիչ ենք փոխաշխատում։ Արա 350-ով եթե առենք, դաշ 2000-ից քիչ ենք ժողում, էս աշխատում է ախպեր։
դե շատ վատ է, տակ Porsche, Porsche-ը լենք առել ենք 110-ով, 280-ով Grand Tsach եմ ճոգում ես, Porsche-ը ավելի ժանով ենք առել, ավելի շատ փող ենք աշխատում, արա, ես դիված էլ սվը, տակ Ferrari XXX դեի պարզա չենք վաճառում, այ էսի աղբր ջան, առել ենք 300-ով ավելի վեր են 490, ընդհանրապես 150,000 փող ենք աշխատել, դաժե մի քիչ ավելի քիչ հնարավոր է, մի 170-ի կարգին, դե պարզա մենք մի քիչ գինենք գցելու, ոնց որ միշտ ու Audi R8-ի վրա, դե Audi R8-ի վրա վաշի միլիոններ ենք աշխատում, 480-ով առել ենք 809-ով ծախում ենք, արա, գրողը տան, դա best sum-ն հաճելի է, այ աղբր, դա ահավոր հաճելի է, 809,000 եղբայր Всё, ավտոներդրեցին կագրած 20 վայրկյանից աուկցիոն սկսում հայր ջան, մեր մոտ կագրած էսա կենտրոնը ուժեղ կելն, բայց կենտրոնը մենք չենք հասցնի սպասարկեն, հիմա նստում ենք շատարակ մեր Ferrari-ին ու գնացինք աուկցիոն տեղ, դենք հենց ինչ ավտոները խարքում։ Այս չենք քելեք մեխը միստ ենք էլի, որ ժամանակ չսացենք։ Քելեք էս մեր չիզերսկի ձևերով նայեք ընկեր։ Պրինցիպը դի հեշտա։ Տակեսի այն հին, լոպեսի հին BMW-ն է, չէ՞։ Որը ոնց որ խուլիգան կալնի, բայց չէ, էսի խուլիգան կեն չի, տակ, ստե։ Օրա Օրա Mazda-ն հոլը սարել։ Օրա Mazda-ն վաճառվում։ Mazda-ն տղեկ աշկերս լեմիրոպը։ Դաժե չեմ հանգցնում կայնի։ Տոմսը դու այ աղբերս։ Օրս ի՞նչ բախտ էր, արա գրողը տանի։ Իրոպ էսի նյուժելը մենք այսօր իմ ամենասիրած ավտոն առանք այ աղբերս խաղի մեջի գրողը տանի։ Բայց նու ոնց որ էդ էր ապե։ Ոնց որ էդ էր։ Ու ամենակայֆինը որ խաշը խփացել էր, բայց դա ջանամ թե խփաշ չէ, զատ ավտոն մենք ունենանք վերջապես այ աղբեր։ Լկայնի, որ այս Ferrari-ից տրակտորը ձենա հանում, գրողը տանի աշխական ջուս վրա։ Դավայթե, լավ, սպասում ենք։ Հայաջան ուքեք մի մոռացեք ամպեման, հենց հիմա դուք լայք եք դրեք, որտեղ վերջապես մենք աշկես մազին գցելենք, դա արժանի է իրան լայքի։ Կոմենտներում հիմա գրում ենք մի անգամ էս թե մազի վրա ի՞նչ սիրուն մի հատ համարենք դելու։ Էլի, նույն ձև ենք որոշելու լայքերի հաշվին։ Արեսելա թազա ավտո իմաժը, դա հիմա թազա ավտոնը որ ավելացել են մի քանի ափդեյթ արմասում առաջ, գոլսնա։ Բայց էսի մենք չենք արդեն։ Որ կոմենտը որ մազի համար ավելի շատ լայք հավքի, եթե գտնենք։ Մազեն ասում նայեք ճապոնական, այն քի GDM-ի ամենասիրուն ավտոներից մեկն է, ըստոր մտածեք ախպե թե ի՞նչ լայք են դնում։ Է, ի՞նչ լայք են դնում, ի՞նչ կոմենտ են գրում։ Ու բասի լայքել ցայ ջան, ապայման էս վիդեոն տարածեք ձեր ընկերների մեջ, չենք մոռանում։ Ապայման իշտում ենք, բաժանորդագրվում ենք, դա ամենակարևորն է։ Ու մենք սա սպասում ենք 3-րդ գարաժի գին, դրանք էլ մեր գեղեցկությունը երբելու։ Որ հետո քե ինչքան կլինի գինը։ Եթե Ferrari-ն մենք առանք 1.700.000-ով, GT-ը առանք մենք մոտավոր եթե շմցալում 700-800,000-ով, ինձ թվում է Mazda-ն էլ GT-ը գտնի հալելու կամ մի քիչ էժան հնարավոր ասենք միջև մի 400-500,000, ինձ թվում է։ Արա ջան, ընկեր, ինչ աչելի սերիա, արա վեսում աչելի սերիա։ Սպասում ենք, լավ, դավայ։ Հել, հել Mazda ջան, արա առաջի օկտոբերից սս բախտ ասենք չեր եղեսքան ոչ ժամանակ ոչ մի սերիա իմեջ, այ ախպեր, որ առաջի օկտոբերից մի անգամից մեր ուզած ավտոն հելն ինգեր։ Դավայցե։ Արա դե առաք առաք էս Golf-ը, այ ախպեր, սպանա Spike, 21,000 ու գնա 21,000-ով։ Հլա։ Արա դա Ու, ինչքան այրա գինը? 349, նորա լավ է, ախպեր, նո պրինցիպը դա իմ ասածի չափով մոտավոր, բայց խփածը հավեսով 5000 կիլոմետր անդամնակ չես, դա շատ լավ է։ Մի անգամ էս 27,000-ով ախպերս հելումը վերև։ Մի անգամ էս որ 419, 450, ընկեր, ուրիշ, չեք ձգի ախպերներ։ Իրասում չեք ձգի, արա գժվել եք դուք։ 489, շնորհավորում եմ։ 489,000-ով առանք ամենալեգենդար ավտոն ախպեր խաղի իմ համար։ Ամենալեգենդար ավտոն վերջապես, արա գրողը տանի։ Հայցը մեր 5-րդ սերիանը մեկ ավտոյի ունենք, դա մարդը չեն կարնի։ Բերտո մենք մենք լաուքսիոնից շած։ Արա ջան, այ ախպեր։ Ջան, հիմա քելեք միջով էսի սխարակվում, մենք մեր Ferrari-ն ուղարկում ենք մեր ավտոսալոնի դեմը։ Ու այսօր Ferrari-ով drag racing-ը ատմնայելում, այսօր drag racing-ը ընկալում Mazda-ով ախպեր ջան։ Աչքանս Mazda-ն իրականում պետք է drift-ի ավտո է, ոչ թե drag-ի։ Բայց ես կեթամ Mazda-ը ոչինչ։ Ես ուզում եմ Mazda-ն քշեմ ընկերս դրեգի տեղը։ Դրեգի թագույնը դի GT-ն է, նոստե խաղի մեջ։ Ու պրինցիպի իրականում է հնարավոր դաժը, բայց ստե Mazda-ն հեսա մենք դենք drift-ի ռեժիմ վրա նախպես ջան ու գնա գալիս եմ։ Որը սկսա ավտոսած բարձրացած։ Օրը միշտ բանտաժներ են նայեք, ինչ ունիկալ բանտաժներ է։ Ես ասում բանտաժ այդտեղ չեմ էտես, բայց ավտոն խփած է անգեր, արա 5000 կիլոմետր եք տականք դեր քշե, ոնց է հասել դուրը ցխել այ ախպեր։ Լավ, ոչինչ, մենք սարքենք էտ ամեն ինչը նորմալ է։ Չեն ուզում ես BMW-ն առնել այ ախպեր, արագացրեք։ Հայաջան չեն կորանում լայքերի մասին, արա լսեն, սայլդով բանը վրա ակուրատ է, գեղեցիկ այ ախպեր, գեղեցիկ։ Ռոդ Այլենդից արա դամարս ես խփած եղել այ ախպեր, դա ուղոտ տեղ է, Ամերիկա տեղերի միջոցով արա։ Всё, պլյուս 10 ստոպիտ, իդեալական։ Իդեալական։ Կլենտը օրը կլենտը նայեք, իշքան կլենտը հավաքվի գրողը տանի։ Ապա դում ցախուլ այս մազենն այ ախպեր։ Ուիֆ։ Հետևի բամպերն էլ է խփած, ավտոն դա պիտի կամենք պալյուբոմը իջեցնենք։ Արա, նստվովսը ու դաժե Ferrari-ս մի քիչ արագ է դում։ Դա քելեք դեք ինչ անեն, քելեք արագ էս ավտոն տանք թոսարքեն մեր վարպետներ ախպեր, հա։ Մենք եթե անկնդե բաները անենք արագ, ավտոները վաճառենք, որ շատ կլենտները մեզ չսպասեն, էլի, դից օդիկի լավ չի։ Լինենք այնտեղ իշքան մարդը հավաքվի։ Ու արդեն ախպեր ջան, այն որ սիրուն գալիս ենք Mazda tuning-ով ենք զբաղվում։ Դա ավտոյի տակ չենք գնում, օփ, նորմալ է։ Մենք կլենտները ուժեղ եթում են։ Արա չես կարող աշխատասնես։ Դա քուրիկ ջան, ասա 809,000 Audi-ն է, մենք արագ, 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 այնտեղ մենք մերս լեգենդար ավտո ասացում, 632 շատ քիչ, չէ, չէ։ Գլխո չասիր, այ ախպեր, 760 արի ես քեզ առաջարկեմ։ Ինչ ասիր։ 760 քուրիկ ջան, իդեալական գինա, ատկազացա, չեմ ծախում։ Դա Ferrari-ն ուր ես, արի։ 450 ենք մենք ասում, ինքը մտածում է, ասում է 440, հաճելի է։ 470 ախպերս այդ դեպքում։
Problem çıkar. Tak yenisi ne kusar? Uriş. Ha duke gnasi ka yağ pres çıkın şatam espas. Auzi erutu 809000. Gnas ese gnas. Çok kalenter sağ setumen. Ay yağ pera da Porsche ari lav. Ures. 280 aman tamen asom. Kel miakam tetkanov vekala le enger. Kel miyor meket gin çıksa kara da ay uroder. 260 lav. 20000 iç astem ko amar. Davay. Vay. Գրողը տան 270 այ ախպել լավ արա ես ով ես դու արա կայսի շուտ վատը առել ես չէ դե լավ ռադելի ինգեր ես քո հավեսը չունեմ ինգեր ես ավտո չեմ ծախի ես ան ավտո ծախեն ես ավտո վրա կյանքում գործնելու այդ ավտոն էթալու միտե խփեր արա ինգեր չարժի դես մարկասը չարժի ապիլ քազի բեռնում էր տակ բալիկ ջան ու էսի կագրաս քո համար ավտո ի ախպել ես ջայել ես ջայելական ավտո ինգեր 62000 ես ասում դաժե 75-ով քես կտամ ախպել ես զուտ վասենք ու երեխա ես գնա վայլի ինգեր միտե ես քո համար դե հավջելի շուր կգաս լավ այ ծախեմ ապե միտե ես մեկ էթալու զորի շուր գա ինգեր ավտոն տենց վարիտա տենես մեկը թաղում շուտով անելու են դուս մոտակամ երկու շաբաթը ասենք M3-ը 32 կուզով ընկեր 17-18 տարեկան դեմքով երեխա իր անգերը պալում միտե վարի դալու տակ 809000 տատի ջան ի՞նչ ես ասում մորքուր ջան 507 միանգամից բարի ճանապարհ եմ որ դաժե դա չեմ լուզում խոսամ վերենցը թոտա գալի տակ դու ասա քուրիկ ջան էլի դու եկար են կարմիր պամադե վախճիկն էսի տակ 714 լավ ասում մենք իրեն դաժե կարենք 777000 առաջարկենք պրինցիպի ինձ թվում է ինքը կհամաձայն է սիրուն թիվով հլա իզալական ունենք 2.200.000 փող պլյուս ունենք 2 հատ ավտո վաճառելու որ ասա ռեզենսի չի բարձրագրողը տանից չի հանգում հանգի այ ախբեր արա ավե բենզինա ծախսում դա քստելը որ կլիենտ չկա քանի կլիենտ չկա եթե մենք մեր մազեն արա ինչ արա ինչ սիրուն անգեր հայերջան չենք մուրադում կոմենտերում մի հատ ինձ համար եք դու ասի GDM-ի ավտո է նայեք ասում GDM ստիլի մեջ ինձ համար որ ասենք էս մազեն սազի ասենք ոնց որ Ferrari-ն ժոգում եք պիցա այդտես մի հատ համար է պետք ընկել լեգենդար դե կլիենտ եկավ գրողը տանի բար պետք է սպայ մոտ դեմ կլիենտը սպասար կեմ գամ էլի ախբերս ի վարքան պայ էտի ես իմ հույս արդեն գույնը որոշել եմ ինչ գույնը ուզում ներկեմ դրա համար հեսա մտ կտենեք շատ սիրուն այլ ինստում այդ գույնով բեսամ սիրուն տակ 485000 ենք ասում քրիկ ջան 337 դե գրողը տանի ձերը սարում 444 սենս վեկալ Mutan gel el klen çi galu. Du gides ah perjan du gides. Porsche asa fiyale tri Porsche. Ores hiç hazır personel ya. Sen de akşam kilo çöreği kemer mod. Erko otsun vets. Hacil ya. Ali kez araştırırken erko ol yotan asın yot hazır. İde kazara gidem kısım kurek canım. Benzini pok zut zut. Şu izalakan. Tak miyat avtomat Ferrari var mek çeng vaj var. Sıra hamon el bittim gold hamon el. Tara inesun ine o o o. İne inesun ine yapır. Hiç şey narım çamaz kanım. Lav gınasın. Arabet sima çeng ki karay tanka yapır. Mutan gav. Lav etan tüm kanın karagan kahper. Ura. O şana kumek ber avtu tünün gelir. Sen ber gazan beğen iste kaynat sahelo ki damar. Nasıl? Tak etor uca milyon inesun ve sezer poen kaşıktı hayacan vajçı. Bas kiçam mıydı? Sak. Kantre majan du kendisi mehmet işte bajan sekre kalikin kanın mek kanasak. Vonsun işte. Sen sor kanın mek du ket payın mehmet arag işte mek bajan sekre mek kalikin. Like edin mek komentrum görmek zersiyat samara ismek arag. Dura pagumek tan Աղբեր ջան, նստում ենք 17 համարի։ Գազելը ու փոխվում ենք Աղբեր ջան օֆիս։ Գնացինք, տակ մարդ չկա մեր բոմժ աղբերը։ Արա, մեր մոտ օպիտը ավշի չքան է մնացել, մի րոպե էլի։ Օպիտը ո՞րն է ին։ Հա, բան չմնացի արա, որ ես բոմժը մի քիչ արագացնենք ավելի արագ աշխտի։ Սյո, չոտկյա։ Մազդա ջան, արա, արա, արա պուպուշիկ ջան, արա սիդունիկ ջան, հենց ո՞նց աջեպտում արաս տականքը։ Տակ, նո պալերովք են բարձ այնքը պիտի փայլի աղբերը սաֆտոն, ընկեր որ բոլորի ուշադրությունը ինքը միանշանա գրավի։ Արա, գույն է, ես առաջարկում եմ դեն կապույտ աղբեր։ Պլյուսին գոպիտ։ Արա, ինձ թվում է սաֆտոին կապույտն է պետք ու ասես մի քիչ բաց կապույտ, էլի, գետերնելա կապույտն ընկեր, գետերնելա կապույտը սազում։ Ասենք ուրիշ գույն որ նայեմ ես Ну вообще չի սազում ինգեր։ Իրան այս գույնն է պետք։ Այսինքն մի հատ հետաքրքիր օտ այսինքն կապույտ էլի երանգը որ սիրուն օտ լինի, ու այս տիպի։ Ցրաժի կան պալերովկա եթե լինի բզբզան, կտենք ոնց արևում, սենց չէ։ Ու այսեն շոգում ես։ Այժի այսեն ծախբեր։ Всё, իդեալական։ Հեսա մի հատ որ լվանակ ես ավտոն вообще գազանություն ու դառնա, ինչ սիրուն է։ Արա ինչ սիրուն արա վայրեն արա ինձ բեսամ դզովա։ Էսի իմ համար խայմիչի ամնասիրուն ու ամնասենք լեգենդար ավտոնա։ Արա բանտաժը շուտ ունիկալ բանտաժներ են, բայց հələ Չգիտեմ, իստումա պետքա նայել մի հատ հələ, տենք ուրիշ ինչ կասե։ Տակ գոնոշի կոմպլեկտն ենք դնում, դրիֆտ կոմպլեկտը ակտիվացնում ենք, որտեղ էսի դրիֆտի ավտո է։ Ես մենք մենք զակիս ասում եմ, իհարկե դնում ենք աղբեր ջան։ Պատվեսքեն միանշանակի չստում ենք։ Ինգերը ծրաշով մի քիչ լիշներ վաշե բոմ կներ, բայց օքե, սանսը վաճի։ Համաները ոնց որ միշտ հələ ո ջնջում ենք հայա ջան, սպասվում ձեր համանեն։ Դնում ենք օհի Կալիֆոռնիա ու դատարկ ռամկա։ Ֆարերը, ֆարերը սիրուներվում է, օպա։ Այսի վաշե բոմ բոմ, սոք սենոն լինի արդոզը, դեսի դրեցինք նախ ու ամենակայավոր մի բանտաժները հələ քելեք նայեք ինչա իրա բանտաժները վաշե իրանից ներկայացնում։ Այ երկրում սպիտակ բանտաժը իրան դաժե սազում է, բայց հələ եկեք մեծ 7 ենք, էսի հաստատ չէ, էսի վատը չի իրականում, իսկ եթե մի հատ ուր են մեր փայլուն ախբեր որ կար,
այսի, որ էսե վատը, չի, բայց մի տեսակ չէ։ Օպա, հլ միրոպ, էս ինչո։ Որ էսի ինգեր կոնգրետ գոնշնի ոտա, բայց չէ, չի սազում, ապե, չի սազում, սել ինչ կա։ Ու էսի, էսի վատը չի, էսի լավ սրաբրեքը, բայց բեցլ կայինք մեզ պիտակնեցել էլ անդրենք, ունակ էսի, չէ, հաստա, չէ, չէ, աղբեր ջան, էսի վատը չի իրականում, էսի չէ, չանենք, արա էսի դնենք, աղբեր, ինչ իմ դուրը գալիս է իրականում, չի գիտեմ, կլիք էսի դնենք, որ պետք լինի կփոխենք հլը, որ պետք լինի կփոխենք, սյո, հիմա միանգամից էս ավտոն, աղբեր ջան, վեկալում ենք, արա դնենք լավն, արա լմի փարերը բացվում, հա, արա փարերը չի բացվում, որ այդ պատ չեն դրել, վելա ոչինչ, բերում ենք սիրուն կայնեսնում ենք սմել, վայրենի, նույնք էլի դանդաղեթում, ամենարակասում կարոչ էլի, որ խայմը չտի գետերնը, մի հատ մեր ես սվիտրով բեղլու աղպորով վաճարում ենք մեր ավթոն, ընգեր ջան, ինչքան ես ասում, 485 ես եմ ասում, դու ինչքան ես ասում, մոլոդ ես, 448, հաջուլիա, 470 աղպեր ես, մի հատ մեզ վեկալ գնամ ենք էլ էթան գոնգեք են, էլ աղպեր ես մասնակցենք, իդյալական, 4 միլիոն ուղիղ դոլար փողուր ենք հայեր ջան, հիմի էթում ենք աղպեր, մեր դրիֆտի համար մազդով լնդե ինչ անում, արա, լնդե ինչ անում, որսի բեսամ տավ, լնքելեք փորձենք ստիմաց սիրում պավարոտը մտնենք դրիֆտով, լուրա, գնաս, գնաս, չանարա, լնեց ստը սիրում մտում ենք, թեթե ֆոտերի վրով, դավայ, բրատ, պայ, չէ, վաճի, հավատա վաճի, արես ինչ ավտո են ստի, այ աղբեր, լավ, հիմիսը սավքեն, ոնց, 135 դոլար ձերը սարնում, այ աղբեր, արի վարդ 100 հականի ազար էր, միջոցը լին 135, գժվել եք այ աղբեր դուք, լավ, լարի փորձենք, բայց այսրա դեմ չէ, արեսանք վաշը դանդաղեն իմս թվում, արի գունը ճպի դեմ փորձենք, 526 դոլար, դա վայ, լավ, արի լը, դա աշկիս կախված էտի ավտո է, ծա իշկան ավտոն վատն է, ենքան ավելի ոնցո թուլա, գնացինք, լավ, լավ այց եմ, դա կշարը որն էր ճանտերը, շիվտն ու կնտրոլն է, չէ, այս եմ սկորոսը փոխում, նայեմ ենք, նկարում են տեղեքը, մեզ ժուղտում ենք, լավ է, խոտու, դա շիվտ ու կնտրոլ, այստեղ շոտկյա, արի, դե քուրիկ ջան, դու վաշը շանս չունես իրականում, դաժե մենք կարանք ես ֆորա է տանք իրականում, բայց լավ, օքեյ, ինքը ոնց որ մեջ մեզ առաջ կանեմ, նայ ուրոդա, ոչինչ, լավ, ոչինչ, 2, 1, գնաց, իմ արև, արա չի տուրբո ունի, արա տուրբո ունես ուրոդա, սարդ կրվան կարա, արա լավ է, լավ 526 դոլար ընդամնակ, արա բայց, ոս կարետ անասոն ժպավ ինքը դիտուրբոյվ կրեր այ աղպեր, մազդերիք տոտին լեգենդար, ակա ով դրիվտի կամպլեկտ է դրաց է դա ինձ էր այ աղպեր, ոպա, ավտոները փոխվանստը, ես մի հատել եմ ուզում էլ կանի, լավ էլ կելեք ես ադեմ կրվենք, Շկոդա Ակտավիա կրվենք եմ ասում, արա, գրողատանի, կրվենք, կպնենք, գնացիք, լավ, Շկոդա Ակտավիա դեմ, իզիված ես սը, դավայ, ասկան մենք ես տուրբո չէ օգտագործի արա, բայց պաստորին կարանք օգտագործենք, Շկոդա տեսքը վատը չի, ոնց որ ակուլա լինի, բայց այնս զակ ակուլա, էլի, չինական ակուլա, գնացենք, դավայ, Mazda. Ակուրատնի գալիս ենք, աղբեր ջան, սյո, դավայ, կսմենք երկրորդ կորուս ու բյախըմը ստուրմոս սխում ենք, աղբեր, դավայ, ինքը կրվավ ստարտը, տվինք, տուրմոս սխմինք, աղբեր ջան, մի հատ փոխենք սիրուն ակուրատնի, չէ, լավ, ստենքը շանս չուներ, ստենքը վաբշե շանս չուներ ենգել, էսի ոչնչ ասացինք, արա բայց մենք են եկա ջպի ոս կրվանք, այ աղբեր, սիտի չեմ ժոգում, արա հուրը սարև, լավ, ոք էլի վաճի, էլի վաճի, սյո, Mazda-ն վեկալում ենք աղբեր ջան հիմա, հեսա սիրուն դրիֆտանելով կետանք աղբեր ջան, կքնենք, գնք մտել ավտոբազարին, տենք ավտոբազարում ինչ ավտոներ ավշե կա այս տորվա դրությամբ, աղբեր ջան գնաս, տերիակի բոյսալ, արի շաճիլիա, խելոք, արա բայց ինչ սիրում, հլ միա դուք հլը կոմմենտինում գրեք հայեր, ձեր կարծիքով, հլը բացի ամորենց հլ հետ է գրեք, ձերի կարծիքով խայի մեջի ասենք ամենասիրուն ավտոն որն է, նու իրոք էլի, ամենասիրուն ավտոն ձերի կարծիքով, իմ համար էս այն գեր, էս ու երկրորդը գալիս է միանգամից Nissan Getter-ը, հետո Toyota Supra-ն են գեր, դրանից հետո քեզ ձերի կարծիքով ասենք խայի մեջի ամենասիրուն ավտոն որն է, ու իհարկե BMW-ն, դաս 4 տեղերում, բերենք BMW-ի կողք այնստենք աղբեր ջան, արա մեր հարևանների մոտ շատ չենք այն ինչ ավտոներ կա, բայց ասենք հիմնական տուֆտա ավտոներ են, մյաթի մի ակուրատնի քնում ենք աղբեր ջան, ձեզ եք խնդրեմ այ ջան, ոնց որ միշտ, մյաթելը ովքեր որ դեռ չեն բաժանորդ գրվել, մյաթի մի չեն կալարում, դավեցի, սպասում ենք մի քանի վայրկյան, ես ձեզ եմ սպասում, մյաթ իջեք հենց հիմա բաժանորդել եք, դավեցի ձեզ եմ սպասում, շո բաժանորդ գրվակ աղբերներ ջան, գնացինք, իդեալական շատ շնորհակալ եմ ձեզնից, այսօր ավտոբազարը կագրած փագա, մյաթը կարա քիչ բաժանորդ գրվեք, դավեցի մյաթ ավտոբազարին տրենք հենց որ ինչ հետարքիր մեքենաներ կան, մի բան էլ արդենք, այսինքն դեք ինչ հաստատ, որ մենք այսօր կակրաս բացա, որ մենք աղբեր ջան, այս պայդրությամբ ունենք բոլոր խայի մեջ ունիկալ ավտոները, բացի միածից, որ այս վերջի ապդեյթի մեջ են ավելացրել, դա էլի գիպերկարն այն, որ ասում էի, որ հաճույքը M2-ս է միջելուց, գիտես, դա էն գիպերկարնը, որ մենք հլը չենք գտել, ու էլի դա մենակ աուկցիոնում է վաճառվում, ու մենք դա կփորձենք, ինձ թվում է հաջորդ սերիայի մեջ, որ մենք արդեն այդ ավտոները ունենանք, ես կփորձեմ հաջորդ սերիայի մեջ այդ ավտոն գտնեմ, աղբեր ջան, ես ձեզ խոստանում եմ, տակ ակուրատ հիմա գալիս ենք, ընկեր սիրում, արա ֆարերը ուզում եմ միացնեմ, սաֆտվերով ֆարերը միացնեմ, բայց ես սիրում դես կաստանում, դու ուզում ես գնաս դրիֆտը, պայ, արա չէ բարդ անգեր, ինձ թվում է գետերով ավելի հեշտ կլինի, քան այստեղ, որտեղ գետերի մատուրը սուտ ավելի հզոր է,
Так, ինչ կսրու ավտոբազարում, օպա։ Ես 200 ապարատ ուժեթ էս ախպերջան, որ նախ պետք առնել, մեկը Lamborghini-ն իհարկե, վարպեջան ասա։ Так, 581000 ասում, դա Lamborghini-ն մրա դա աղավորտան, չէ՞ ինգեր։ Բայց ավտոն ավշե խփած չի, ինձ 17000 անդամն է քշած։ Իրականում լավ տարաբերակ, հլա արի առաջարկենք 500000 գոնե ախպեր, հլա, 500000 դոլար, բրա, թեսիվա քեշ հաշեմ, ասես, թքեմ, ասես հաշեմ տամքես, իզալական։ Իզալական։ Так, Lamborghini-ն դու գնում ես ռեմոնտի տեղը, ու իհարկե Ferrari-ն ախպերջան։ Ինչքան էս ասում։ Так, ընդամենը 116000 է քշած։ Գրողատանի 116000-ից վաբշե ընդամենը չի, բայց ասում վաբշե խփած չի։ 229, արիլը առաջարկեն 250, ախպերես, դու ինձև։ Թքեմ աշեմ, ախպերես, դավա, ինչ էս ասում։ Հա, չի համաձևում, հա, ուրոդա։ Լավ, լարը առաջարկեն 280000, 30000 էլ հանենք սավքեն, դավայ, ինչ կարծիք ես։ Իզոլական, իջալական։ Էս լենք ուարկում, ուստի ուրիշ ընց ավտո հետարքի թանգնոց ես չեմ տենում, դա C-class թամնակ, բայց C-class-ը չեմ ուզում։ Էս գոյցն էլ ես իմջալ շուշուտ ռազգալի։ Սյո, նստվենք իմ ամեն մարզն ախպերջան լեգենդար ու հելանք ավտոսալոն։ Մի անգամից, քանի դեռ հլը մութը չէին գա։ Հա, շատ առավոտ, այ ախպերջ, մութան գնալարա։ Մութը լել ըգնելուն շատ կա։ Մեր մազդան բերում ենք սիրուն։ Սիրուն կանգնացնում ենք այստեղ ախպեր, մեր բյուգի կողը։ Գեղեցիկ են որ։ Արա ինչ լավն է, արա շատ լավն է ախպեր։ Բեսամ լավն է։ Սյո, մազն թողում ենք ստեղ այժմ, հիմա մեվե կալում ենք մեր այս Ferrari-ն ախպեր ջան։ Ռոբերտ ինչ սիրում է այս Ferrari-ն, հենց թե նա եկար այս բանտաժերով։ Ինչ ակուրատ է տես քունի արա ինգեր։ Բեսամ տասազում։ Լավ, օքեյ, կծախենք, ոչինչ։ Մենք ունենք ավելի լավ ավտոներ։ Վարպե ջան, ավտո հետ ամեն ինչ նորմալ է ստե։ Ձվածելստվա ախպեր, երկու հատ ավտո ավտոբազար ցարանք, երկուսը մեջ չխապեցին, արա ավտոների ձելական վիճակում են։ Արա քիսատյունին ենք անում ախպեր ջան։ Խելոք, խելոք, միջև սիստել ավտոն ներքում մանգ երկել եք, մենք էս մի ավտոն մոտիկ ասթենք։ Ժամանակ վաբշը չեն կործանում։ Արե մարը ես կամտա չվերես ինչ ուրոտ բանտաժնի ադես գրողը տանի։ Так, իմ ջոլցորը հեսա էս Ferrari վրա կաղրաս, մենք կդնենք էն մի համարը, որով է որելի նորմալ լայք էր հավաքե, ու իմ դրո շատեր եք էր, հեսա կտեք թե ինչ համար աղպեր ճան։ Так, գույնը, միանշանակ, արե ինձ սս գույն թոլ ինգեր, հենց էս բանտաժներ ցնս սերեբրիստի գույնը բեսամ սազում է։ Всё, кайф. Ամենս էս գույնը լեսքը մենք ոչ մի ավտո չենք ներկեմենք, վաբշե ոչ մի տիպի։ Ակուրատ են զատնենք դալի ախպեր ջան, մեր Ferrari-ը։ Մի մոր ասեք հայաժան, համանրի անպայման կոմենտներում նշեք, թե ինչ համանրի կուսում որ մենք դնենք։ Так, վարպետ, օրը սարը վաբշե ոչ մի բան չկա։ Գոնեշի կոմպլեքտ ՏԿՍ-ը ԵՍՊ-ը ՄՍՊ-ը աղդնում ենք, պատվեսքն միանշանակ ինչ հաստում ենք ախպերս ինչ տես քունիկ։ Այդքան ոչ ծախենք էս ավտոն շոտկի ապե։ Արա չեմ ուզում էս ավտոն ծախեմ ապե։ Կարոշ էս ավտոն էսին ձեմ պահում, չէ՞։ Չի դարձրում։ Հենց այդ համանրով ես եմ պահում ես ավտոն։ Ֆարերը ինչ են կանում։ Ֆարերն ուստի պիտի սովորական թողենք հենց այսպես։ Բանտաժները բարձր ձեր չեն կլուս, նայեք ինչ համանր են գնում։ Հեսա։ Լեննականն էլ համանրները սպագետի։ Արա ես ուզում եմ MA ավտոյա դեն սպագետի, բայց ես արա գտնենք։ Պրինցիպի իտալական ախպեջն ես հարցական դրա սպագետի։ Այսենս իտալական հաճելի սպագետի ինգեր, բայց երևի միտայով հա արդեն ու այսենս հլա սպագետի առաջ երկու տեղ այ ախպեր, երկու տեղ ավելի հաճելի կլինի սպագետի։ Սո իտալական այ ախպեր սպագետին եք մեզ փամ պիցա սպագետի ինգեր, ոչ շուն կոնկրետ բա կուխտա ենք հավաքում էր ավտոսանի դեմը ուստանավից ու սյո արդեն սա հաջորդ ավտոն կդենք ուրիշ համաններ գնացինք ախպերս արի սիրուն հմի տանում ենք արլնե շլավնա արա շատ լավնա ապել ծե սպագետի որ միատ մեր ախպերը միատ մակրի վաբշե գազան տես կունենա բերենք այնստեղ մերս Lamborghini կաունտաշի կողքը մեր ցլիկի հլը ու գերեսկություն ախպեր ջան։ Так, ստես էս ավտոնես գրեմ սիրուն պարկովականեմ։ Հիմա իթում ենք մեր կաունտաշի հետևից ախպեր ջան ու ես ենք սիրունցուն ընկանում։ Վարպետ ինչ ենք ներկում։ Չնայած ես գիտեմ ինչ գուն գալյան ներկել։ Դնում ենք մետալիկ այսենս ախպեր ջան ու ներկում ենք էս ավտոն այսենս ընկեր։ Ոսկե գույնով սիրուն ակուրատնի դեղին ոնց որ մինիոնների ավտոյի գրոտ։ Ա դաժե դաժե արժի մենք դեղին ավտոն ունենալ։ Արա մենք բյուիկը տենց ունենք որ բյուիկը ունենք մենք անգնանք մինիոն արա գրոտանի կամ բանան ուղակի դու մենք կովս անցավ կդզի։ Լավ օքեյ, եսիկ էլ կայնստենք ստե ախպեր ջան։ Նայենք ովա կոմենտ գրի անցած վիդեոյի տակ, ուրա։ Հենա Սամվելը գելա երջով համաները կդնես բերիլ։ Ну, в принципе, բել համաներով ավտոն կարելի է ծախել ախպեր։ Ես դեմ չեմ։ Այսինքն, սիրուն, իջացնում ենք անգեր, ֆարերը։ Ոնց որ շատ չփայլ էլի այս տիպի ախպեր։ Համար դենք տեխաս ախպեր ջան ու բերիլ։ Իդեալական։ Ու բանտաժները միանշանակ պետք է դե փոխվի, որ էսի հաճելի բանտաժ է, բայց էսի, դե էսի Ferrari բանտաժ, շարա անգեր, էսի նորը, դոլի նորը ավելի ասել, դզես։ Եվացած բանտաժ այդքան չկար, ինչքան որ էսի հիշում եմ։ Ու վատը չի միջայլոց։ Так, ցելավ, բայց էս ամը սևանա պետք իրականում, թե վաբշե էսի։ Չէսի լավը չի։ Էսը չէ, էսը չէ։ Ու այսի վատը չի լավ, էսի հին ավտոյ է, ասենց կոնկրետ էս գոնկեքի համար նախատեսած քելեք էսի դենք։ Պարզվեց, կենակ մի քիչ բարձրացնում ենք, որ ցած ավտոյի ակերը չխազի, իդեալական։ Всё, մեր բելը ախոր բերում ենք սսս կայնստ մենք սիրուն ավտոսալոնի դեմը։ Ինքը մնում ասա, դոկում ժողում եք, այսքան ավտո առնենք ու մենք ընդամենը մի հատ ենք ծախում։ Կայֆ։
Գրողտանի արա։ Մեր Ferrari-ին վերում ենք գազան, կայնացնում ենք մեր մյուս գազանի կողքը, ինգեր։ Հլի մի հատ հայեր ջան, կոմենտերում հլի մի հատ բացի համար գելուս, համ համարը գրեք, համ մի հատ առանձին կոմենտով հլի 1-10 բալայնով գնացենք, ասենք մեր գարաժը։ Զուտ մեր սեփական ավտոների պատոնակությունը, ասեմ, այս բոլոր բերեմ կայնացնեմ, հլի մի հատ նայենք, էլի։ Ինչեր ասեք կայնաց գրողտանի։ Գետեր ջան, արի ախպերս։ Թող ասենք գետերով մենք դժվար թե շատ դրագրեցին կրվենք երբևիցե, բայց շանս կարա լի այտենց։ Դու լարի այստե կայնի ախպերս, սիրում, այսենց։ Իրականում գետերը պետք է Ferrari կողով, Ferrari տեղը բերենք, որ Mazda-ի կողը լինի, բայց լավ է, հետո կփոխենք։ Լսեն այք ախպեր, Nissan GT-R Armenia, Ferrari Spaghetti, Countach ուղակի ինգեր, նույն վինիքը բանան Minion, Supra Cybertime, Gangster Shit ախպեր, բյուկնա։ Ու էսի լեգենդարնա, չենք մորանում, լայքում ենք համաները, որ ես ավտոյի համար թույն համար ընտրենք, RX-7, ու իհարկե ամենաթանկարժեք խայմիչը Ferrari FXX Pizza, հաճելի է, հաճելի է, հաճելի է։ Ընդ էլ այժմ դու կոմենտ եք գրել, որ մենք նայի շուտ ավտոյի համար համաները դենք Արցախ, բայց ես մի չեմ ասում, Արցախ դեմ ընդ ավտոյի վրա, որ մենք վաճառելու ենք, ու տեսակ չի դզեթի։ Դրա համար մենք Արցախ համաներով ավտոն կդենք հաջորդ այն ավտոյի վրա, որը որ մենք արդեն պայենք մեզ, իսկ հաջորդ ավտոյում որնա լինելու, ճիշտ է ախպեր ջան, այն վերջի ունիկալ ավտոն, որը մենք կարանք շահենք աուկցիոնից ու կփորձեմ ցտի մյուսերը անպայման գտնեմ։ Էկ հայ ջան, այսօր ես քնով ավարտենք, հույսով եմ դες դուր եկավ այս սերիալ, վերջապես մենք գտանք մեր ամենասիրած ու լեգենդար ավտոն, քնտրեմ հայ ջան, հենց հիմա մի հատ անպայման ախպորպես իջեք բաժարտը գրեք ալիքին, դա շատ կարևոր է։ Լայքեր դրեք, կոմենտում գրեք ձեզ սիրած համալները ու անպայման լայքեք այդ կոմենտները, որոնք որ ձեզ դուր եկալի, իսկ մենք արդեն կհանդիպենք շատ շուտով հայ ջան, լավ եղեք։